Ողջույն բոլորիդ, հարգելի հարազատներ, եթերին հորիզոն ուղի եթերն է, հորիզոն հայկական հեռուստագանի բաստարին, ես Մանուկ Սերայդարյանն եմ, ինչպես միշտ, սա մեր հերթական հանդիպումն է, թեև փոքր ինչ փոփոխությամբ։ Այսօրվան է սկսյալ մենք կներկայանանք ձեզի մեկ այլ դաղավարի մեջ, որովհետև դերևս եթե կհետևեիք, նաև մենք կսկսանք երկու շաբթի օրերը, այսինքն երեք մեր առաջին մյուս ծրագրի ելույթներ, այնպես որ հետ այսում մենք կհանդիպինք, կշարունակենք մեր նույն բնույթի զրույցները և ավելի շատ այս դաղավարին ներս, այս ծրագրին ներս կկենտրոնանանք գլխավորաբար քաղաքական տնտեսական հարցերու վրա։ Լայթ մեկ զրուցակցի հետ և կամ ուղղակի ցեզի հետ և այսօր այդ երկրորդ տեսակին կպատկանի մեր այսօրվան հանդիպումը, այսինքն ես կզրուցեմ ցեզի հետ և կներկայացնենք թեմա, որը կենտրատրեմ տագավին շատ շատերու մտքերուն մեջ, ինչու չէ նաև սրդերուն մեջ շատ տարմ է։ Թեմա, որը իրականության մեջ մեր առօրյային հետ կապ ունի և բնականաբար մեր առօրյան ենթակա է տնտեսական իրավիճակին, բայց նախքան այդ եկեք հիշենք, որ սեպտեմբերի 11-ն է այսօր, 2018-ը, 17 տարիներ առաջ, նույն այսօրվա թվականին մենք կամ ես մեր շատերը ագանացներն էին այն ողբերգական երևույթին, որուն զոհկացին հազարավոր մարդիկ։ Եվ մինչև հիմա սեպտեմբեր 11-ը, 9/11-ը կհիշվի որպես այդպիսին, և ես այստեղ պիտի չխոսեմ այդ երևույթի քաղաքական ոչ պատճառաբանության, ոչ այլ հետևանքներու մասին, կամ ովև է տեսակի վերլուծական մոտեցում պիտի չցուցաբերեմ, պարզապես հիշատակի համար է, որ կխոսեմ, և ուզեմ անկամիևս մեր հարկանքը մատուցել այդ օրվան բոլոր զոհերուն, որոնք շատ հավանաբար զոհակացին այլոց հաշիվներում, ամենաբարձ ասված ձևով։ Անցան վրան 7 տարիներ և սեպտեմբեր 2008-ին Ամերիկայի Միացյալ Նահանգները, անշուշտ հետը քաշքշելով ավելի ուշ նաև Կրետի ամբողջ աշխարը, ագանադես եղավ և ապրեցավ մենք բոլորս ներառյալ անշուշտ այս պարակային դարբեր տեսակի 9/11-ի մա։ Սեպտեմբեր 2008-ին, թե ոչ ճիշտ սեպտեմբեր 11/2008-ին և ոչ իրականության մեջ միայն սեպտեմբեր ամսվան ընթացքում, որտեղ այնինչ, որ պիտի խոսենք, այնինչ, որ մենք բոլորս ապրեցանք մեկ օրվա կամ մեկ ժամվա կամ մեկ շաբթվան հետևանքը չէր կներառվալ, սակայն այդ բոլորը կարծեք իր լրումին հասավ կամ իր կակատնակետին, իր բայթումին հասավ սեպտեմբեր 2008 թվականին, և անշուշտ վստահ եմ ձեզ, մեր շատեր արդեն գրահեցին, խոսքը կվերաբերի տնտեսական այդ մեծ դակնավին, որուն հետևանքները ոմանք շատեր մինչև այսօր դակավին կգրեն, մինչև այսօր այդ հարվածին չեն գրծած ոտքի կանգնիլ, ինչու չէ նաև այդ հարվածի նոր նշույլներու կամ այդ հարվածի նոր դարբերակի նշույլներու մտահոգությունները հետս հետ է կսկսին կուտակվիլ հորիզոնին։ Եվ այդ մասին է, որ փաստորեն մենք կխոսենք այսօր, գլխավորաբար ներկայացնելով, եթե գուզեք, դարբերությունները սեպտեմբեր 2008-ի և սեպտեմբեր 2018-ի միջև, այսինքն դակնաբը 10 տարի անց հետո։ Այստեղ քիտական բարգեշտությունը ինձ գթելաթրե անպայման, որ ես նաև ներկայացնեմ ձեզի այսօրվա ներկայացված թեմայի գլխավոր աղբյուրը կամ աղբյուրները։ Այս մեկը ես կներկայացնեմ գլխավորաբար վերցված Los Angeles Times-ի մեջ լույս տեսած վերլուծությունը, ինչպես նաև քիչ հետ մենք կտեսնենք որոշ վիճակագրական պատկերներ, որոնք նույնպես վերցված են նույն աղբյուրեն, և այդ նույն աղբյուրի դակ նաև գա այդ պատկերներու կրեդիտը, պատկերներու աղբյուրի մասին։ Ուրեմն, անցնելով առաջ և նախկան մանրամասնություններուն սկսիլը, միայն հիշեցնեմ, որ նման բարականերու դուք արդեն գիտեք, հրավիրված եք մասնակցելու զրույցին, եթե կփափակեք ձեր հարցերով, ձեր գործիքներով և ձեր ներդրումներով 3-2-3-2-8-4-9-2-0-0 մեր ուղի հեռարձակման համար։ Եվ ահավասիկ, անցնելով առաջ, ճիշտ է, որ վերջին 10 տարիներու ընթացքին ֆինանսական, տրամական գործունեությանց կամ գործողությանց միջոցները, եղանակը շատ փոխված է Ամերիկայի մեջ, այս օրինակի համար մեզ ովևէ մեկը, ձեզ ովևէ մեկը գրնա ենթադրենք բարդքի տրամ վերցնել, լոն վերցնել online համացանցի միջոցով, գրնա ինքնաշարժի ինչ-որ քնում կատարել կամ լիս կատարել, և այդ բոլոր տրանզակշնի մանրամասնությունները նույնպես կատարել online։ Այսօր վստահաբար գիտեք, կան այնպիսի համացանցի վրա, այնպիսի
Գայքեր այնպիսի աղբյուրներ ոչ թե միայն համացանցի վրա, այլ հեռախոսային գիրառումներում էջ, app-երում էջ, application-երում էջ, այնպիսի կարելիություններ, որ դուք կրնակ այդ app-ի միջոցով, այդ գիրառման միջոցով ընդրել ձեր նախընտրած ինքնաշարժը եւ մոտավորապես հաշվել, թե ինչ կրնակ վճարել եւ այդ հիման վրա թիմումը կատարել եւ այդ տեղը արդեն կորձունեությունը կշարունակվի ամբողջությամբ թվային համագարկի ներքո։ Այնուամենայնիվ, թեև ինչպես որ ասենք, ֆինանսական կորձունեությանց կամ կորձողությանց ցևը, միջոցը, եղանակը շատ փոխված է վերջին 10 տարիների ընթացքում, այնուամենայնիվ Ամերիկայի Միացյալ Նահանգներու քաղաքացիներուն կամ ամերիկացիներուն եւ այն հաստատությունները, որոնք այս բոլորը կդրամատրեն, իհարկե ոչ ցեվաճկերուն, ոչ սրիապար, բայց կդրամատրեն այդ քաղաքացին, այդ քնորտին, այդ հարգադույին, ըլլա այդ մեկը եթե պիտի քնե սեփական բնակարան կամ ինքնաշարժ կամ մեկ այլ քույք, այդ հաստատություններուն, այսինքն խոսքը բանկերու եւ lending agency-ներու մասին է, այդ հաստատություններուն հետ հարաբերությունը չէ փոխված, կամ կոնե այդ կան շատ չէ փոխված, հարաբերության միջոցը փոխված է, բայց հարաբերության բնույթը չէ փոխված, այսինքն մինչեւ այսօր ամերիկացին, ամերիկայի բնակչությունը, մեր արյալ մենք բոլորս դեսակ մը բարդատրված է մեր վրա անպայմանորեն բարդ ունենալ, որովհետև ծրույթը համագարկը այնպիսին է, որ եւ քեզի գթույլադրե, եւ քեզի գթելաթրե, եւ որովհետև credit score-ս ված երևույթ մը կոյտյուն ունի, որ իրականության մեջ մենք այդ մեգա հավնինք թե չհավնինք, կարևոր երևույթ է, կարևոր հատկանիշ է այլևս մարդու, անհատի կամ բիզնեսի, մենք ստիպված ենք բարդ վերցնել, որովհետեւ նաև այդ բարդը վճարելու մեր կրեդիտը բարելավենք կամ մեր կրեդիտը բարելավ վիճակի մեջ պահպանենք։ Հիմա այդ բարդը վերցնելու մասին է գլխավորաբար այսօրվան թեման, այս փախտատական իրականության մեջ, որը գսենք գնենք 2008-ի սեպտեմբերի եւ 2018-ի սեպտեմբերի միջև, այն առումով, որ եթե փորձենք թվային պատկերները, թիվերը մեգը մյուսին հետ փախտադել եւ այդ փախտադականներուն լույսին տակ հավանական եզրակացություններով հասնել, արդեն ինքնաբերաբար մեր գարձիկով եւ մեր աղբյուրներու գարձիկով անշուշտ գսկսի բատկերը գսկսի մռայլիլ, բատկերը գսկսի քիչ ավելի գարձեք մտահոգիչ թուխ երևույթ, մշուշոտ երևույթ ստանալ, որովհետեւ այդ թվային դվյալները մասնակետներու գարձիկով անշուշտ, մասնակետներու ըմբռնումով անշուշտ նշաններ են, իմաստներ ունի։ Եվ բնականաբար այս բարակային մեզ ոչ մեկը գարիքը չունի մասնակետը լալու, դնդեսակետը լալու, ֆինանսներու մասնակետը լալու, հաշվաբահը լալու, որ այդ դրամապանությունը ունենա։ Հիմա, երբ մանրամասնությունները ներկայացնեմ, կրնակ դերես քիչ մ ավելի ըմբռնել, թե ճիշտ ինչի մասին է խոսքը։ Սկսելու համար եկեք եւ ընդունենք իրողությունը, որ այսօր գա Ամերիկայի մեջ, եւ այդ իրողությունը այն է, որ 2008-ի անգումենի հետ, դնդեսական մեծ անգումենի հետ, որոշ ժամանակ մարտոց մոտ բարդկերը նվազեցան, որովհետև արդեն կամ նոր բարդկերը նվազեցան, որովհետև արդեն մարտիկը սկսան քիչ ավելի դարբեր մտածել, քիչ ավելի ժուժգալ ապրիլ, հատկապես անոնք, որոնք մեծ վնասներ գրեցին այդ անգումեն, դնդեսական այդ անգումեն։ Այնուամենայնիվ յանքի իր բարդատրանքներով գվերը ստիպե մարտուն, ինչու՞ չէ նաև ժամանակի համեմատաբար դնդեսական փոփոխված կամ ենթադրաբար փոփոխված վիճակը մարդուն գթույլատրի եւ գհուշե, որ հատկապես եթե իր սեփական գործերը համեմատաբար աճի մեջ են կամ առնվազն գայուն վիճակի մեջ են, մարդուն գհուշե, որ վերստին բարդկեր վերցնե այլև այլ նպատակներու համար։ Հիմա այստեղ փոքր փակագիծ մփանալով եկեք եւ ընդունենք, որ 2018-ի ամերիկան դնդեսաբես այն չէ, ինչ որ էր 2008-ի ամերիկան։ Այսօր դնդեսական առումով ոչ քաղաքական, բայց նաև չմոռնանք, որ քաղաքականությունը դնդեսության եղբոր աղջիկն է։ Ավելի շատ Ամերիկայի մեջ այսօրերով նկատելի է համեմատաբար գենսունակ, ուրեմն դնդեսություն, էկոնոմին բավականին գենսունակ, ես չէի սեր հաղթական, բայց գենսունակ վիճակի մեջ է։ Կորձազրկության համեմատությունները վերջին դերևս 20 կամ 30 տարիներով այդ փախտած համեմատաբար ամենաերենց ցած, ուրեմն դոգոսներում մեջն են։
շուգաներու գործադրույքները, շուգաներու գադարողականությունը եւ գադարողությունը խոսք անշուշտ բաժնետոմսերու, սագարաններու, ստակ մարքեթներու մասին է խոսքը, համեմատաբար ավելի առողջ գործունեություն է եւ consumer spending index անունով ցուցանիշ մգա, որը սպարողի ձախսելու սովորույթներու կամ քանակներն է, որ ուսումնասիր է եւ ըստ այնը նաեւ պատկերացումներ կգազմե եւ դնդեսության մասին եւ դնդեսության հանդեպ քաղաքացին կամ քաղաքայինի ուրեմն մտածելակերպի մասին consumer spending index-ը բավականին գայուն է, բայց ոչ այնքան նշանակալից, որպես առողջ դնդեսություն, այնուամենայնիվ նույնպես ոչ նշանակալից, որպես վտանգավոր կամ վատառողջ դնդեսություն։ Ինչ կվերաբերի գործազրկության համեմատաբար ամենածածր մակարդակներում, որը կնկատենք այսօր, այդ մեկը ունի նաև իր ճիշտ է որ իրականություն է, այնուամենայնիվ ունի իր բացասական կողմը, կամ նույնիսկ ես պիտի ասեի վտանգավոր կողմը, որովհետև այդ վտանգավոր կողմը, քիչ չէ կանտրատարնանք ադոր, այդ վտանգավոր կողմը իր աստեցությունները գցկե, դերևս մեր առանց նշмарելուն, սակայն երկար ժամկետի վրա նկատի առած իր աստեցությունները գցկե դնդեսության վրա, առհասարակ եւ գրնա նույնիսկ հասցնել մեկ նոր դակնավի։ Շատերու կարծիքով սա ինչ որ փակագծի մեջ պիտի ասեի։ Վերադառնալով շարունակեմ, որ շատերու մասնակիցներու, այսինքն կարծիքով, ընդհանրապես այդպես եղած է միշտ։ Դնդեսակետներու, մասնակետներու, շուգայի մասնակետներու, ֆինանսիստներու գարձիկով միշտ էլ այդպես եղած է, որ ոչ թե եթե երբեք նոր անգում կամ նոր դնդեսական դակնապ պիտի պատահի, այլ հարցը այնպիսին է, թե երբ պիտի պատահի։ Գիտեք, անգլերենով գա այս սելացևը, it's not if, it's when։ Այսինքն մեկ խոսքով պիտի պատահի, բայց երբ պիտի պատահի, այդ է հարցը։ Եվ քիչ առաջվա սկսած միտքը շարունակելով ասեմ, որ որոշ մասնակիցներու կարծիքով այս օրերուն մենք որոշ նշաններ կտեսնենք այդ դակնաբի, այդ անգման մոդալուդության։ Իսկ նաև ասեմ, որ նույն այս մասնակիցները, որ գգրահեն, չեն բնտեր, որ անպայմանորեն հաջորդ շաբաթ կամ հաջորդ ամիս պիտի լա, ինչպես նաև չեն բնտեր, որ անխուսափելի է, ճիշտ է, քիչ առաջ կսեի, բոլորի գարձիկով ալ միշտ հարց այնպես է, թե երբ, ոչ թե եթե։ Այնուամենայնիվ կարելի է երբեմն ուշացնել, հետացկել, ճիշտ քայլեր առնելով, գանխարկելիչ միջոցներու թիմելով։ Ուրեմն այսօր կան այդ մտավախությունները մասնակիցներու մոտ, քիչ է ես կներկայացնեմ որոշ գարձիկներ, կներկայացնեմ որոշ նաև անցինք, որոնք իրենց այս մասին ասելիքները կամ մտավախությունները գահայտնեն, այնուամենայնիվ նաև այդ բոլորին բաժարներու մասին է, որ գխոսենք։ Երկու բանսի քիչ առաջ, մեկը որ ճիշտ է, որ գսեի, գործազրկության դոգոսները բավականին ցած են համեմատաբար վերջին 30 տարիներու թիվերուն հետ փախտած, այնուամենայնիվ ոչ այնքան ներշնչող, ոչ այնքան վստահեցնող, որովհետև ատոր դակ կամ ատոր յեդին կամ եկ այլ երևույթ, որոն մասին պետք է անպայմանորեն մտածվի, եթե չմտածվի, այդ գործազրկության ցած դոգոսը գտարնա իսկական գործազրկության թիմակավոր պատկերը իրականության մեջ, այսինքն մարդիկ ենթադրաբար կամ անունով գործունին, այո, գաշխատին, այո, բայց չաշխատելու համահավասար է իրենց ցանկի quality-ն, իրենց ցանկի որակը, որովհետև եկամուտները անբավարար են, ոչ թե անբավարար են շրայելության, այլ անբավարար են դարրական գարիկները ապահովելու։ Համենայն դեպս, հարկերի բարեկամներ, Կովաստային ընդմիջումներին հետ կվերածառնանք, կշարունակենք մեր այս թեման, ինչպես նաև դուք, եթե կփապակի, կրնակ մասնակից դառնալ զրույցին։ Մնացեք մեզ հետ։ Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Car City-ն գործածված ավտոմեքենաների մասնագիտացված վաճառակենտրոն է, որի փորձառու և վստահելի աշխատակազմը կօգնի արագ կողնորոշվել ձեր ապրելակերպի և բյուջեին հարմար ավտոմեքենայի ընտրության հարցում։ Անմրցելի արժեքներ և ֆինանսավորման մատչելի տարբերակներ, անգամ կրեդիտի բացակայության դեպքում։
համեցեք Car City և գտեք ձեր երազանքի ավտոմեքենան։ Ակցիա Մոյդոմ TV-ից, հուլիսի 4-ից մինչև սեպտեմբերի 3-ը, բաժանորդագրվեք 1 տարով Մոյդոմ TV-ին և կստանաք 3 ամիս անվճար սպասարկում, գումարած 3 ամիս նոր, լայնածավալ ֆիլմադարանից անվճար օգտվելու հնարավորություն։ Դիտեք 280 ալիք հայերեն, ռուսերեն, անգլերեն լեզուներով Մոյդոմ TV-ից և 10,000-ից ավել ֆիլմեր Մեգոգոից։ Տոնից տոն Մոյդոմ TV-ի հետ, Մոյդոմ TV, հեռուստատեսություն բոլորի համար, շտապեք զանգահարել 1-888-236-40-58։ Վերջապես, Glendale Funeral Home-ը և Attorney Valley Memorial Park-ը հպարտությամբ տեղեկացնում են, որ երկար աշխատանքներից հետո իր վերջնական տեսքը ստացավ Սանտա Կլարիտայում գտնվող Սարդարապատ հուշահամալիրը։ Հայրենիքիս մի պատար օտարության գրքում, այստեղ առաջարկվող հողատարածքները շուկայականից անհամեմատ մատչելի են։ Կան հարցեր, զանգահարեք Attorney Valley Memorial Park։ Ինչպիսին էր աշխարը 3, ինչպիսին այն կարող է լինել այսօր և ապագայում, ինչպես է այն ֆիքսում հորիզոնի տեսախցիկն իր դիտակետից, և ինչ արձագանք է ունենում մամուլում ու համացանցում։ Նոր լրատվական ծրագիր Horizon TV-ի եթերում։ Բարի երեկո, ուղիղ եթերում Horizon լրատվականն է։ Ծրագիր կյանքի կոչված բոլորովի նոր հեռուստատեսային ու համացանցային ձևաչափով։ Անկողմնական լրատվություն առանց ավելորդ վերապահումների, խմբագրման ու մեկնաբանության։ Հայաստանի ու աշխարհի օրվա հրատապ թեմաները, կարևոր իրադարձություններ ու քաղաքական հնչեղության դեպքերը 30 րոպեների ընթացքում։ Գտեք ձեր սիրելի հարթակը օվկիանոսից այս կողմ գտնվող լրատվական հորձանուտում։ Բաց չթողնեք իրազեք լինելու ձեր հնարավորությունը, երկու շաբթից ուրբաթ, երեկոյան, ժամը 20:30-ից սկսած Հորիզոնի եթերում։ Այսպես հարկելի հայրենակիցներ, կշարունակենք մեր երթը ցեզի հետ այս երեկոյան, մենք կխոսենք դնդեսության մասին այսօրվա իրավիճակի լույսին տակ, բայց միադեղ նաև զուգահեռ կամ պաշտպանական նստեղ ձելով 2018-ի սեպտեմբերին և 2008-ի սեպտեմբերի միջև։ Շարունակելով և հավանաբար, եթե դուք այս ընդմիջման ընթացքին գեհետևեիք նաև արևդրական ձանություններուն, այդտեղ տեսակ ինչ-որ ձանություն, որը ես նույնիսկ չեմ էլ հիշեր, որ ընկերությունն է, որ հաստատությունն է, բայց ինձ համար հետաքրքրական այդտեղ, որ ուզեմ ձեր ուշադրության հանձնել և գաբունի այսօրվա մեր սածին հետ, այդտեղ հնչած մեկ արդահայտություն էր։ Եվ ես վստահ եմ և կվստահեցնեմ ձեզ, որ այդ հաստատությունը չի խաբեր ձեզ, այդ մեկը վստահ եմ։ Այնուամենայնիվ, այնինչ մեզի հետաքրքրի այստեղ, ինչու՞ չէ նաև բավականին հրաբուրիչ է ասված խոսքը, ինքնաշարժի վերապերյալ էր, եթե չեմ սխալ, բայց իմ ականջիս հասավ այնքան, որը գսե անգամ կրեդիտ չունենալու դեպքում։ Այսինքն իրենք կարող են ձեզ ֆինանսավորել, նույնիսկ եթե կրեդիտ չունիք կամ վատ կրեդիտ ունիք։ Սա անձնական մագարտակի կամ հարթակի վրա բավականին հետաքրքրական, ինչու՞ չէ նաև մատչելի ծրույթ է, եթե այս կամ այն պատճառով, թեկուզ երբեմն գամքի անգախ պատճառներով անշուշտ, եթե իմ կրեդիտս լավ չէ, և ես այսօր գարիք ունիմ ենթադրենք ինքնաշարժի, դե լավ վերջի վերջո մարդ ոճիր չէ կործած, չէ, մարդ նույնիսկ երբեմն ոճիր կկործի, 10 տարի, 20 տարի փանդ կվարգի, փանդ կնստի, հետո կել է։ Հիմա, եթե կրեդիտը լավ չէ, այս մարդ ուրեմն պետք է ոտքով մնա, ինչու համար գսեմ այս բոլորը, որովհետև գաբ ունի ճիշտ այն ինչին հետ, որուն հետ պիտի, որուն մասին կխոսենք այսօր։ Եվ քիչ առաջ կսեի, որ այն միջոցները, ֆինանսական հաստատության հետ կորձառնություն գադարելու միջոցները շատ փոխված են, բայց հարաբերության բնույթը չէ փոխված։ Այսօր որոշ ժամանակ, որոշ ծերնբահութենե ետ կամ վերաբահութենե ետ, երկուքն էլ կարելի են այստեղ, ամերիկյան հասարակությունը վերը սկսած է ավելի բարդավոր դառնալու, այսինքն ավելի բարդկեր վերցնելու, միշտ համեմատած 2008-ին հետ։ Հիմա թվերով պիտի խոսենք, բայց նախքան այդ, այստեղ պետք է նշել, որ այսօրվա ամերիկյան, այսինքն ժողովուրդի մեկ խոսքով, բարդկերուն ամենաբարձր առաջին հորիզոնականը կգրավե, վստահ չեմ, որ գրծակ կգրահել, student loans, ուսանողական բարդկերը, ամենամեծ բարդկը այսօր ամերիկայի մեջ ընտանիքի համար կամ
ավելի տեխնիկ բառով household-ի մեջ student loan-ն է։ Student loan-երը հասած են երևակայական բարձրության Ամերիկայի մեջ։ Երկրորդը auto loans, ինքնաշարժի վարկերը, ինքնաշարժի բարդքերը։ Եվ հիմա այդ բոլորի մասին մենք կխոսենք, այնուամենայնիվ ես ձեզի բարձրավես կուզեմ նախ հիշեցնել, հավանաբար ձեզ մեջ շատ լավ կհիշեն դագավին, ընդամենը 10 տարի առաջ էր, հատկապես առանց որոնք Pasadena կամ շրջակայքը գաբրին, ինչպես Pasadena-ի ուրեմն Lake Freeway-ն անգյունը գտնվող Indy Mac Bank-ը գար եթե գիշեք, ինչպես օրերով եւ շաբաթներով այդտեղ գենտատրեմ նկար մնալուն ինք այդ վերապերյալ, ահա վասի, ինչպես մարդիկ օրերով շաբաթներով այդ բանկի դռներուն արավոտյան ժամերեն մինչեւ ուշ գիշերվան ժամերը եւ շարքը հասնելով հերթը հասնելով մինչեւ Freeway-ի եզերքը գեցած էին որպես իրենց հերթը կա, որպես իրենք ներս գարենան մտնել եւ իրենց այդ բանկին մեջ գոյություն ունեցող 1 միլիոն դոլարները դուրս բերել։ Եվ Indymac այն բանկերը մեկն է, որ այսօր գոյություն ունի, ինչպիսին է Washington Mutual-ը, ինչպիսին է Lehman Brothers-ը եւ այլն եւ այլն։ Ինչու համար, որովհետեւ այդ ժամանակ մարդիկ ահրելի բարդքեր վերցուցած էին։ Այդ ժամանակ բոլորդ գիտեք, այդ ժամանակ մարդիկ դունգը կնային, դունի մորտգեջ կստանային, եւ նույնիսկ երբեմն որոշ հարգադություն վարգադուներու կողմէ բարձ դվող հաստատություններու կողմէ նույնիսկ չէր ստուգվեր այդ մարդոց եգամուտ ունենալու իրողությունը, թե կորձ ունին արդյոք այս մարդիկը, paycheck կստանան արդյոք այս մարդիկը։ Շատ ավելի հեշտ էր ամեն ինչ, որովհետեւ բանկերու մոտ կար այդ մտածողությունը, որ վերջիվերջո այդ դան վրա մենք լին ունենք, եթե չվճարեց դու նկարնենք, ինչպես որ եթե ինքնաշարժը չվճարեք, ինքնաշարժի ամսավճարը չվճարեք, լիստը քնել 1-2 ամիս, 3-րդ ամիսը գուկան օտոն գվերցնեն ձեզ։ Մի բնականաբար այդ մեկը իր բավականին այսպես թուխ սև գետը գտնե ձեր կրեդիտի պատմության վրա։ Հիմա այսօր գբարձվի, որ ամերիկյան, այսինքն ամերիկայի հասարակության consumer-ներու բարդքերը 2008-ի սեպտեմբերին գգազմեին 12.7-ը կամ ավելի ճշգրիտ լալու համար 12.68-ը trillion dollar, million չէ, billion չէ, այլ trillion dollar, 12.68-ը trillion dollar, 2018-ի սեպտեմբերին, նոր մտանք այդ ամիսը, ամերիկյան հասարակության բարդկերուն ընդհանուր գումարը կգազմե 13.3 trillion dollar, մոտավորապես 600 billion-ի հավելումով մա։ Եվ ահա վասիկ կտեսնեք, այդտեղ այդ գարմիր քիծը, որ կտեսնեք բաստարին այդ նկարին մեջ, վիճակագրական պատկերի մեջ, այդ գարմիր քիծը քակատն է, ուր 2012-ին հասած էր բարդկերու ընդհանուր գումարը 12.68 trillion dollar։ Եթե հիմա այդ գարմիր քիծը շարունակեք միտեբի աճ, մինչև վերջ, մինչև 2018-ը, գտեսնեք, որ բարդկերու գումարը արդեն այդ գարմիր քիծեն վեր է, որովհետև այդ բարդքը կգազմե 13.3 trillion dollar։ Սա ինքնին արդեն նշանակություն ունի, որ բարդկային վիճակը կամ համագարկի եթե գուզեք, կամ ամերիկայի քաղաքացին, հասարակ ընտանիքին, դան household-ին բարդկերու մագարտակը նույնիսկ քիչ մը ավելի է, քան ինչ որ էր 2008-ը։ Սակայն այստեղ պետք է նշել մեկ իրողություն, եւ այստեղը քաղաքական դնդեսական մաթեմատիկական իրողություն, որտեւ երեքի մեջնալ մեծ նշանակություն ունի այն ինչ որ պիտի ասեմ։ Ճիշտ է, որ այս նոր թիվը որ գա, այսինքն 13.3 trillion-ը, modified չէ եղած, չէ հարմարեցված inflation-ի հետ, որովհետև գիտեք, այն ինչ որ 10 տարի առաջ ընդտատրենք 100 դոլար էր, այսօր դերևս 150 դոլար է այդ inflation-ը, դրամի արժե զորգումը։ Այս թիվերը չեն հարմարեցված այդ inflation-ի դոգոսին, ինչպես նաև նկատի չի առնված բնակչության աճը, որովհետև բնակչության թիվը այսօր վստահաբար շատ ավելին է, քան էր 2008-ին, կոնե մի քանի միլիոնի դարբերություն կա։ Այնուամենայնիվ, բարդկերու այս գուդագումը եւ այս TV բարձրացումը մասնակիցներուն մոտ կհարաճացնի որոշ մտահոգություններ։ Եթե այսօր վրա գումարենք, խնդրեմ լավ նայեցեք ճիշտ այս մեգուն, այս բատկերին, որը հիմա ծեր բաստարին է։ Եթե այսօր վրա ավելցնենք այն իրողությունը, որը թերևս ամենավտանգավորն է, կամ մտահոգիչը, գտեսնեք, որ այդ
Մեջտեղի մոխրակույնքի ձևոր գծցնե ավելի շատ միջին տասագարկի եգամուտները, household-ի եգամուտը, դնային եգամուտը, կտեսնենք, որ 2007-ին այդ միջին տասագարկի եգամուտը, միջին եգամուտը, median եգամուտը գկազմեր 58,149 դոլար, ասենք 58,000, իսկ 2016-ին, երկու տարի առաջվա թիվի պաստորեն, այդ եգամուտը ընդամենը գկազմե 59,000 դոլար։ Այսինքն 10 դարվան ընթացքին եւ այդ ուղագի քանթիչ գիտեսեի անգումեն դակնաբենի հետ գբարձի, որ ամերիկյան household-ի եգամուտը չէ բարձրացած 10 դարվան ընթացքին 58,149 եւ 59,039։ Այստեղ գա ընդամենը 800 գամ 910 դոլարի դար, նվազքան 1000 դոլարի դարբերություն 10 դարվան ընթացքին։ Եվ ինչու համար քիչ առաջ կսեի, որ խնդրեմ ուշադիր եղեք անկորձության համեմատության այդ ցած մագարտագին, ցած դոգոսին, որը ինչպես որ կսեի վերջին 30 տարիներում ընթացքին ամենացածը լալգծեվի, որը լավ երևույթ է իրականության մեջ, այնուամենայնիվ անոր Եդին իրականությունը լուրջ մտահոգություն գարաճացնի եւ այդ եդին մտահոգությունը ճիշտ այն թիվերն էին, որոնց մասին անդրադարձանք քիչ առաջ այն վիճակագրական պատկերի մեջ, որ տեսանք, որով հետեւ ընդանեկան եգամուտը կամ եկեք քիչ ավելի ճիշտ փառը կործածեմ, թեգուզ եթե հայերեն չէ, household-ի դնային եգամուտը գրեթե չէ փոխված, կամ 1000 դոլարի փոփոխություն է։ Հիմա նայեցեք, եգամուտը չէ փոխված, իսկ ծախսերը եթե չեն գրկնաբատկված, բայց առնվազն կոնե 1.5 կամ 1.7 անգամով աճ արձանագրած են, եւ ահա վասիկ ճիշտ այստեղ կգայանա այդ կորձազրկության կամ անկորձության դոգոսներու, եթե գուզեք, արեղձվածային փնույթը, ոչ թե արեղձվածային, որ այդտեղ արեղձվածներ կան, այլ նույնիսկ ավելի ճիշտ կլարեսեի, դերևս հագասական կամ պարադոքսիկ փնույթը, որովհետեւ այսօր պատկերացրեք, քիչ առաջ կխոսեի եւ դագամի մանրամասնություններ կան, որ կներկայացնեմ ցեզի, այսօր ամերիկացին կամ ամերիկյան ընտանիքին, ամերիկացի ընտանիքի բարդքի մեծակույն մասը կգազմե ուսանողական բարդքը, student loan-ը, եւ պատկերացրեք, որ այդ ուսանողը գավարդե իր ուսումը հսկայական գումարը բարդ ունենալով եւ աշխատանքի տաշտ համեմատաբար գա, այո, բայց աշխատանքի այդ պաշտոնը, այդ կորձի փնույթը, ինչ որ է աշխատանքը, որոն ինքը մասնակիտացածն է, այդ աշխատանքի աշխատավարձը շատ չէ փոխված փախտած 2008-ին։ Եվ ահա վասիկ այստեղ կգայանա նաև ինքնին այդ վտանգը, որոն մասին կխոսի որպես բարձր բարձր, որը հավանաբար այդ ուսանողը, որ այլևս ուսանող չէ, արդեն մտած է աշխատանքային շուկա, պիտի չգարենա ճիշտ ժամանակին փակել, պիտի չգարենա նույնիսկ եթե այդ բարդքերը փակե, պիտի չգարենա իր ցանկը գառուցել, եւ իր ցանկը չգառուցելուն հետևանքով պիտի այդ բոլորին հետևանքները դանին մեզի այլ երևույթներով, որոնք կումարյալ կռնան գոչվել դանդեսական անգում։ Կովասներին հետ քարքերի բարեկամներ, կվերաթարնանք եւ ծեր ուշադրության կներկայացնեմ դակավին այլ թվային բարդքերներ եւ մանրամասություններ, եւ այստեղ գուզեմ ընդգծել, որ ես այստեղ չեմ նստած, որպես իմ ահազանգ հնչեցնեմ, և ոչ ալ գուզեմ ցեզ այդ թոհուպոհի մատնել, բարձրաբես դրամապանությամբ կվերլուծենք միջոցներ կան այս բոլորը թերևս, կամ այդ ենթադրյալ անգումը հետացկելու առնվազն։ Մնացեք մեզ հետ։ Big Square, մեծ, շատ մեծ սուպերմարկետ Գլենդելու։ Մեկ այցով դուք կգտնեք ամեն ինչ ձեր և ձեր տան համար։ Թարմ և օրակյալ սննդամթերքի ցանկացած տեսակ, մսամթեր, կաթնամթեր, երշիկեղեն, մրգեր և բանջարեղեն, պահածոյացված ամեն ինչ, յութեղեն և խմիչք։ Big Square-ի տարածքում գործում են նաև ոսկու գնման և աճարկի խանութ, յուրահատուկ վարդերի սրահ, հաճելի ռեստորան և համեղ բեյքերի։ Big Square, մեծ, շատ մեծ սուպերմարկետ, բարձր որակ, ցածր գներ և լավագույն սպասարկում։ 60 տարի Glendale Career College-ը առաջարկում է մատչելի կրթություն առողջապահության ոլորտում։ Glendale Career College-ի սաները մեծ փորձառություն են ստանում գործնական կրթական միջավայրում, եւ թիմային աշխատանքի միջոցով կատարելագործվում են ժամանակակից ուսումնական լաբորատորիաներում։ Glendale Career College-ում կարող եք ձեռք բերել nursing, surgical technology, medical assisting եւ այլ բարձրակարգ մասնագիտություններ։ Glendale Career College-ը ձեր համայնքում գտնվող վստահելի եւ մատչելի ուսումնական հաստատությունն է։ Ուսումը մեկնարկելու համար զանգահարեք 800-639-3366 կամ այցելեք go2gcc.com։
Հաջորդ միջոցառումը նշեք Lakeside-ում, Ventura Boulevard-ից գտնվող Չքնախ ռեստորանային համալիրում։ Հարսանեկան հնարավորություններից ու շահառուներից մինչ կորպորատիվ միջոցառումներ եւ ծննդյան տոներ, Lakeside-ը պատրաստ է հյուրընկալել 20-ից 500 հոգանոց խնջույքներ։ Ձեր հյուրերին անկրկնելի ժամանց պարգևեք մեր տեսարժան այգում, Բացօթյա սրահում, հարմարավետ ճաշասենյակում եւ լաունջում։ Մեր հմուտ շեֆ-խոհարարի օգնությամբ ձեր բացառիկ ու անթերի ճաշացանկը կերտեք։ Զանգահարեք այսօր և ձեր հաջորդ միջոցառումը անմոռանալի կլինի։ Շարունակենք հարգելի հայրենակիցներ, խոսքը վերաբերի դնդեսության դրամապանական վերլուծության փորձը, որուն ինչպես որ քիչ առաջ ծրագրի սկիզբը գսեի եւ թերատրված քիտական բարգեշտուտեն է, հիմնված գլխավորապար Los Angeles Times-ի ուրեմն ուսումնասիրություններու վրա, կխոսենք այն իրավիճակին կամ այն իրողության, որ փախտադագան մը անելով այդ փախտադագանին դերևս արդյունքներ քաղելու փորձով, որ 2008-ին, 2008-ի սեպտեմբերին, երբ արդեն այդ մեծ անգումը դեղի ունեցավ եւ շարունակվեց ապանականապար որոշ ժամանակ, ամերիկյան բարդկի, այսինքն փնակչության բարդկի, ոչ թե պետական բարդկի, գումարը հասած էր 12.68 տրիլիոն դոլարի, իսկ հիմա սեպտեմբեր 2018-ին 10 տարի անց այդ թիվը հասած է 13.3 տրիլիոն դոլար։ Բարդկի քանակը ավելացած է։ Ճիշտ է, դերևս նաև հիշեցինք այդտեղ, որ ճիշտ է, դերևս բնակչության թիվն էլ ավելացած է։ Ճիշտ է նաև, որ այդ թիվը չի հարմարեցված կամ չի փոփոխված ըստ ինֆլեյշնի նաև համեմատականության եւ դոգոսներուն, այնուամենայնիվ բարդկի բարձրացումը մասնակիցներու մոտ կհարաճացնի որոշ մտահոգություններ, հատկապես երբ այդ մտահոգություն կամ այդ բարդկի մանրամասնություններուն կանտրադարձվի, որոնք պիտի անդրադառնամ հիմա։ Georgia նահանգի համալսարանի University of Georgia School of Law իրավապանության, ուրեմն բաժամունքի կամ դպրոցի դինը Մարսա Բարադարան անունով անձնավորություն դնդեսակետ է, այսպես երկար ժամանակ հետապնդած եւ հետախուզած եւ ուսումնասիրած է ֆինանսական, ուրեմն, անգումները, դակնապները, ցեվոմ ենթամասնակցությունը դարձած է, կամ որ իր ուսումնասիրությանս գլխավորական դարձած է, այսպիսի արդյունքում ունի ուսումնասիրություններն, նոր ուսումնասիրություններն, վերջերս հրապարակված ուսումնասիրություններն մեկու մեջ, որ գսե, թե more people have been knocked out of the middle class, մեծ թիվով, ավելի շատ թիվով մարդիկ դուրս գցված են, ուրեմն միջին դասակարգ են։ Բոլորս գիտենք, ոչ մասնակցել լալու գարիկը գայստեղ, ոչ էլ հանճարը լալու գարիկը գայստեղ, որ երկրիմը, բնակչությանը, ժողովուրդիմը, տնտեսությունը, առողջ բահողը այդ միջին դասակարգն է։ Քիչ առաջ, եթե կարելություն կա դառնալու այդ վիճակագրական պատկերներուն, ես ցույց կտայի ցեզի, ուրեմն, ամերիկյան ընտանիքի դարեգան household միջին ինկամը, որ 2008-ին 58,000-ին բարձրացած էր 59,000-ի։ Ահա, ասիկ կտեսնենք, բայց եթե տեսնեք, բնակչության բարձրակույն 5% եկամուտներ ունեցողը, բարձրակույն 5%-ը գնայք, որ անոնց եկամուտները 204,000 են կամ 205,000, գլորցնենք եւ ասենք, հասած են 225,000-ի, այդտեղ կա մոտավորապես 10-100%-ի հավելում։ Եթե ավելի, մոտ 12-100 կամ 11-100%-ի ավելում, հա մեմադապար, խնդիր չէ։ Իսկ գնայինք, որ միջին տասակարգի մոտ քրետե նույնն է, այդ 1000 դոլար հավելումը 0.2 է ընդամենը։ Ուրեմն, եւ մեծակույն, բարձրի մեծակույն մասը կգազմե այսօր student loan, ուսանողական բարձերը, այն ուսանողը, որ աշխատանքի ճաշտ պիտի սկսի, ցանկի ասպարեզ պիտի մտնի մեկ խոսքով 2-300, 150,000, 400,000, 300,000 բարդք ունենալով։ Ցանկը պիտի սկսի այդքան բարդք ունենալով։ Հիմա եթե նախ մտածեք շատ արագ, եթե այս ուսանողը, որ այլևս ուսանող չէ, գտնի աշխատանքի ճաշտ, եթե ամեն ամիս 5000 դոլար վճարի, դարին 60,000 գնի, կնշանակի այս երիտասարդը կամ երիտասարդուին առնվազն, այս դոգոսներն էլ հաշված, առնվազն 5 տարի պետք է ամեն ամիս 5000 դոլար վճարին, որպեսզի 5 տարվա ընթացքին այդ բարդքը մարման հասնի։ Հիմա նայեցեք, ովքեր են, որ գրնան ամիսը 5000 վճարել։ Այն մարդը, որ նոր մտածի աշխատանքի ճաշտ, աշխատանքի շուգա,
հազիվ դերևս $5,000 աշխատավարձ կստանա ամսական կամ թեկուզ նվազ։ Հետևաբար մեծ ամաստունությունը պիտի վճարեն $1,000, $800, $1,500, $2,000, սա կնշանակի որ են 10-15 տարի բարդ պիտի վճարեն։ Եվ բնականաբար այս սերունդը չի գրնար և պաստորեն այսօր կարողությունը չունի ամերիկյան երազը իրականացնելու, սեփականան իր դունը ունենալու։ Նույնիսկ եթե գարենան, եթե այսօր մեկը դուն կնե, սեփական բնակարան կնե, պիտի կնե այդ բնակարանը կրետե իր բարձրակույն քինին։ Չի նման իր այն վիճակներում, որ դու մը կնես, ենթադրենք 400,000-ի, 4 տարի հետո քինը կհասնի 600,000 կամ 500,000 կամ 550,000, դուք այդտեղ կունենաք equity։ Եվ մարդիկ այդ equity-ին վրա loan կվերցնեն, բարդ կվերցնեն։ Հիմա պիտի անդրադառնանք նաև անոր։ Սակայն գսեի, որ այդ մարդը, այդ երիտասարդը, որ նոր մտած աշխատանքի շուգա, խնայելու կարողությունը պիտի չունենա և փաստորեն չունի, որ ինքը կարենա սեփական դուն առնելու։ Հետևաբար հիմա գնայք, որ բոլորը գվազեն 60 բնակարանի մեջ ապրելու։ Ինքնապերապար նաև այդ մեկը, բոլորը սադոր ականատեսներն ենք, զոհերն ենք այսօր, և կարծեմ 2-3 շաբաթ առաջ էր Գլենդենի մեջ ինչ-որ ցույց կար կամ հավաք կար ընդեմ վարձկերու, բնակարանի վարձկերու բարձրացման, բիլբորդերու վրա հիմա Equal Housing Opportunity Equity, այսպիսի գազմագերբություններու, ուրեմն Proposition-ի մասին, Proposition 10-ի մասին, ուրեմն միջոցով արշավներ կան, որ այդ Proposition, որպեսի սահման մտրվի, որովհետև գիտենք, վարձկերը արդեն իրենց սանցարձակությամբ անցած են բոլոր, կերազանցած են բոլոր հավանականությունները և ակնկալությունները։ Ուրեմն, այդ մեկը նաև, վերջիվերջո այդ մարդը փողոցը պիտի չի մնա։ Ամեն ինչ են զրգվելով տերևս, իր այդ դան վարձկը կամ բնակարանի վարձկը պիտի վճարի, թե ոչ դուրս կթրվի։ Ուրեմն, գյանքի որակի գորուստը և բնականաբար այդ բարձր վարձկերու բերումով մարդուն եկամուտները և մարդուն գարելույթները և մարդուն, այսինքն այդ երիտասարդին, այսօրվա նորելուկ երիտասարդին, հույսերը, հեռանկարները գսկսին կամաց կարձեք, եթե ոչ չախչախվիլ, դրորվիլ, այլ կոնե մարիլ։ Եվ կրնակ երևակայել այդ բոլորին հետևանքը, ինչպիսին կրնալալ առհասարակ դնդեսության վրա, որտև դնդեսությունը վերջիվերջո մարդն է, մարդն է, որ իր 1 մարդ, 2 մարդ, 5 մարդ, 5 միլիոն մարդ, 500 միլիոն մարդ, իրենք են, որ կստեղծեն դնդեսությունը, կամ իրենք են, որ պատճառ կլան դնդեսության։ Եվ ահավասիկ, գյանքի որակը, դնդեսական ճնշումը իր հետ կբերի նաև ընկերային հիվանդություններ, ինչու չէ նաև թերևս բարդկերու կամ բարդավորություններու հասնելու, ամբողջացնելու անկարողություններ, և ահավասիկ օղակը արդեն կամ վտանգը գողագազերծվի։ Եվ բնականաբար վերջիվերջո այդ բոլորը կգրնա դանիլ այն աղետին, որը մասնակիցները կհարցնեն երբ, ոչ թե եթե։ Ինչ կվերաբերի քիչ առաջ կսեի, որ դունը որ գարնեք, հիմա այդպիսի չէ բարական, այսօր եթե մեկը դուն պիտի կնե, 5 տարի վերջալա դունին կինը հավանաբար կամ 5,000 ավելցած պիտի լա, կամ աստված մի արասցի, եթե դնդեսական անգում մնալ իրականանա, արդեն երևի 200,000-ալ նվազ գլա, կան ինչ որ կկնեն արժեքը այսօր։ Իսկ շարունակելով, նույնիսկ եթե դանկինը բարձանա, որ կսեի equity կունենան մարդիկ, չէ, home equity line of credit, մարդիկ credit կվերցնեն, բարդ կվերցնեն բանկերին, որտև իրենց դունը գարժի 400,000, արժը գարժի 700,000, այդ տարբերության համար բանկը իրենց վարկ կուտա, բարդ կուտա, և արդեն իրենց գարանտին այդ դունի բարձրացումն է։ Այսօր պետք է ասել, որ դունի բնակարան կնելու mortgage-ները, HELOC-ը, այսինքն Home Equity Line of Credit-ը, credit card-երու բարդկերը բավականին նվազած են իրականության մեջ։ Եվ հատկապես երբ հարցը կվերաբերի այս երեքին, ոչ թե նվազած են, որովհետև թերևս նաև այդ է պատճառը, բայց ոչ թե միակ պատճառը, ոչ թե որովհետև քաղաքացիները, բնակիչները, հասարակությունը ավելի լավ եկամուտ և ավելի շատ տրամ ունի իրենց ձեռքի մեջ և գարիքը չունին credit card կորձածելու և կամ գարիքը չունին այդ home equity line of credit վերցնելու, այլ որովհետև այդ դեղ շատ ավելի դժվար մոտեցումներ կան, իհարկե 2008-ի դակնաբին լույսին դակ է, որ այդ բոլորը եղան, շատ ավելի դժվար մոտեցումներ կան վարգադուներու, բարդադուներու կողմը, մարդիկ այսօր այնքան էլ հեշտ credit card չեն գրնալ ստանալ, կամ եթե ստանան,
լիմիտները այնքան բարձր չեն, այնքան ժամանակ, որ իրենք ժամանակի ընթացքին չվերահաստատեն իրենց հավաստիությունը, իրենց credibility-ն, իրենց ուրեմն այն թիվերը, որոնք գիտեք, FICO score-ը, այն թիվերը, որոնք պահանջված են եւ ունին որոշ դասակարգումներ։ Իսկ կալով երկրորդին, նապաստորին իրար հետ անչատ թեմաներ ալ չեն խորքի մեջ, երկրորդ բարձակում բարդկը, որ գա այսօր, ինքնաշարժի բարդկերն է։ Իթե ասեմ, որ վստահ չեմ, որ այս մեկը ձեր ուշադրությանը հանձնեցի, ուրեմն ուսանողական լոներ, ուսանողական բարդկերը 10 տարվա ընթացքին բարձրացած են ավելի քան 2 անգամ, անցած են գրգնաբադիկ թիվը։ Իսկ ինքնաշարժի ուրեմն բարդկերը ավելի եղած են ավելի քան 1.5 անգամը, ինչ որ էին 2008-ին։ Եվ նույն հավասիկայս պատկերի մեջ կտեսնեք, նշված է, օրինակի համար մեջտեղի հաստ համեմատաբար հաստ ջերմակիցը կրեդիտ քարտերու ուրեմն պատկերն է, որը կտեսնեք, որ 2018-ի 2008-ին ավելի կամ հավասար է, կամ քիչ ավելի նվազ է, ավելի ներքևի մոխրակույնը home equity loaner-ն են, ավելի վերևի մոխրակույնը credit card-երն են, բայց երկու ամենահաստ գաբույտքի ձեռը մեկը ինքնաշարժի լոներն են, մյուսը ուսանողական լոներն են, եւ գտեսնեք, թե որքան բարձրացած են այդ բոլորը։ Հիմա մասնակիցներու կարծիքով նույնպես այստեղ գա մտահոգվելու ինչ որ բաժար, որովհետեւ երբ հարցը կվերաբերի ինքնաշարժի բարդկերու, այդ բարդադուները կամ վարգադուները համեմատաբար ավելի թույլ են քան այլ բարականերու, եւ այսօր մարդիկ ինքնաշարժի բարդկեր կստանան, իրենց գումարներ կդրամատրվի, իհարկե կգրկնեմ, ոչ թե իրենց սեվաճկերուն համար կամ իրենց այդ վարգադուներու գոմե իրենց հանդեպ անսահման սիրո բերումով, այլ բնականաբար միայն եւ միայն շահատիտական անգիններով այդ մարդկանց կդրվի այսօրվա ինքնաշարժ առումներուն կդրվի համեմատաբար ավելի թույլ միջոցառումներու լույսի տակ որոշ բարդկեր։ Նույնիսկ այսօր մարդիկ, գիտեք, ինքնաշարժ առնելու բարակային, քնելու բարակային, այսինքն սովորաբար վճարման ժամանակահատվածը գտեվ է 5 տարի, 60 ամիս։ Այսօր մարդիկ պատրաստ են ցեզի լոներ դալու 72 ամսվան համար, պատրաստ են ցեզի 84-7 տարվան համար լոներ դալու, բնականաբար, երբ այդ լոնը ավելի երկարաժամկետ լոն է, այդտեղ դոգոսաթրույքն ալգավելնա, իրենց ապահոված շահերն ալգավելնան, եւ այդ բոլորը վերջիվերջո ես եւ դուք եք, մենք ենք, որ գվճարենք, այնուամենայնիվ մտահոգությունը ոչ թե միայն այդտեղ, մտահոգությունը այն իրողության մեջ է, որ այսօր, եւ գիտեք, այս բոլորը մասնակիտական ուսումնասիրությունների ենթակա են, այս տիվերը բոլորը գրեթե անընդ մեջ հետևողականության կամ հետևման տակ են, եւ մասնակիցները գտեսնեն, որ այսօր ավելի աճած է ինքնաշարժի բարդկերու վճարման ուշացումներու դոգոսը, եւ գնշեն, որ նույնիսկ այդ ժամանակահատվածին 2005-6-7-8-9-10 ժամանակահատվածին մարդիկ իրենց ինքնաշարժի բարդկը գսեբեին իրենց առաջնահերթությունը, որովհետև գենտատրեն բոլորս ալգրնանք Երևանայել, թե ինչ կնշանակի հանգարձ, եթե կան եւ ծեր ինքնաշարժը դանին, ծեր դան առաջ, ծեր աչքին առաջ, եւ դուք մնաք առանց ինքնաշարժի։ Ամերիկայի մեջ ինքնաշարժ չունենալ կնշանակի ոտք չունենալ, կնշանակի անթամալուծվիլ, եւ ճիշտ ադոր համար մարդիկ առաջնահերթություն կնկատեին իրենց ինքնաշարժի ամսական վճարումները կատարելու։ Այսօր պատկերը այդպիսին չէ, ուրեմն լուրջ պատճառ կա եդին։ Ավելի ուշ կանտրատառնանք մեր վերջին հատվածին եւ ընթացքին, եւ կփորձենք եզրակացնել, չմոռանամ հիշեցնելու, որ հեռախոսի համարը բաստարին է, եթե գուզեք, սիրով գլսենք ցեզ։ Հորիզոն հեռուստաընկերություն, գրեթե 3 տասնամյակ Լոս Անջելեսահայ համայնքի եւ համայն սփյուռքահայության վստահելի ուղեկիցը։ Տարիներ շարունակ մենք հավատարիմ ենք մնացել մեր առաքելությանը, մատուցելով անաչառ լրատվություն, անաղարտ մշակույթ եւ անմրցակցելի որակ։ Այսօր Հորիզոն հեռուստաընկերությունը ձեզ է ներկայանում ավելի հզոր, քան երբևէ։ Սան Գաբրիել Վալիից մինչ Վենտուրա Քյանթի, Փասադինա, Գլենդել, Բրբանկ, Վիկտորվիլ, Բիգ Բեր, Մալիբու, Վուդլենդ Հիլս, Լոնգ Բիչ, Ռիվերսայդ քաղաքներում եւ բոլոր շրջակա տարածքներում, այսինքն ամենուր, ուր կա հայազգի հեռուստադիտող։ Հեռուստաընկերության ղերհագեցած տեխնիկական հնարավորությունները թույլ են տալիս իրականացնել լայնածավալ նկարահանումներ եւ ուղիղ հեռարձակումներ թե տաղավարում եւ թե ցանկացած այլ վայրում, որի շնորհիվ հորիզոնը բարձրագույն որակով ձեզ է մատուցում հայի համար հատկանշական ցանկացած իրադարձություն։ Անթերի մասնագիտական որակավորում ունեցող տեխնիկական անձնակազմ,
Հեռուստադիտողի կողմից սիրված եւ ճանաչված բազմակողմանի ու տաղանդաշատ ստեղծագործական խումբ։ Մենք հպարտ ենք ներկայացնելու նորանոր բովանդակալից եւ օրիգինալ նախագծեր։ Հորիզոնը ձեր ալիքն է։ Այն շարունակում է լինել հայ համայնքի հասարակական, քաղաքական, ազգային առաջընթացի անվերապահ աջակից։ Հորիզոն հեռուստաընկերությունը ամենահինն ու ամենանորը։ Հավիսատանից դուրս չեմ գալիս ու ոչ մեկի հետ չեմ ուզում շփվել։ Ո՞տ է գսկումծես։ Հակառակը շատ լավ, տան IMAX-ը եմ դրել։ 250-ից ավել հայկական եւ ռուսական ալիքներ, 1000-ից ավել ֆիլմեր ու քեչափ։ Տորնա։ Տորնա։ Ահա, հասկացա, նավից ոչի չեք եք։ Քնելու այդ խնդիրը ունեմ։ Դիշերները քնում եմ։ Ինձ ինչ ես ուզում։ Դա դեղ տվեք, որ չքնեմ։ 24 ժամ IMAX-ն է։ Նայեմ, նայեմ։ IMAX, քշվելու աստիճանի ժամանակ։ Ընդ գտնվող The Gate միջին արևելյան ռեստորանը Լոս Անջելեսի ամենաինքնատիպ եւ ուշագրավ վայրերից է։ The Gate-ի ախորժալի խոհանոցի համադամ ուտեստները այժմ կարող եք վայելել նաեւ լանչի եւ բրանչի ժամերին, ինչպես նաեւ ցանկացած վայրում օգտվելով catering ծառայությունից։ Համեցեք The Gate նաեւ Happy Hour-ի ընթացքում ամբողջնելու նրբահամ ըմպելիքներ եւ կերակուրներ։ The Gate ռեստորանի ընթացակ սրահը հարմար է ինչպես մեծ տոնախմբությունների, այնպես էլ մտերմիկ ընտրիկների համար։ Շքեղ բարային շոու, սիրված եւ ճանաչված երաժիշտներ, յուրահատուկ միջավայր։ The Gate Master, բարձրագույն մետաղի որակ, ի տարբերություն այլ ընկերությունների կացաների, որոնք օգտագործում են T304 վիրաբուժական պողպատ կամ էլ ավելի ցածր։ Salad Master-ն օգտագործում է տիտանիում 316 վիրաբուժական պողպատ, որը 20 անգամ ավելի կոռոզիակայուն է, ինչի շնորհիվ նաև զերծ կպահի մետաղի և կերակրի քիմիական փոխազդեցություններից լիովին, այլ ոչ թե մասամբ։ Դուք և ձեր ընտանիքն արժանի եք լավագույնին։ Դուք արժանի եք Salad Master-ին։ Վերադարձանք է մեր վերջին հատվածնի այս երեկոյան հարկելի բարեկամներ։ Կներկայացնենք ուսումնասիրություն փախտադություն, եթե գուզեք, 2008-ի սեպտեմբերի եւ 2018-ի սեպտեմբերի միջև։ Բավական մանրամասնություններ արդեն ներկայացրին Ցերուշացյան, իսկ հիմա գանցնենք մոդավորապես այն դվյալներում, որոնք դերևս մեզ գտանին դեպի որոշակի ոչ անպայմանորեն ճշգրիտ, բայց որոշակի եզրակացությամբ։ Քիչ առաջ կնշենք, որ բարդկերու վերջիվերջո գլխավոր երկու իրողությունները կամ գլխավոր իրողությունը այն է, որ բարդկերը այսօր բարձրացած են, քան ինչ որ էին 2008-ի անման ընթացքին, իսկ այդ վերնակրիտակ երկու գլխավոր հատվածները, որ բարդկերը բարձրացած են, ինչպես որ գսենք, ուսանողական բարդկերն են, որոնք ավելի քան գերկնաբադի դարձած են, եւ երկրորդ հերթին կամ երկրորդ հորիզոնականին գուկան, ուրեմն ինքնաշարժի բարդկերը, որոնք աճած են ավելի քան 1.5 անգամ 2008 թվականի այդ ժամանակահատվածի ընթացքին, ինքնաշարժի բարդկերը կգազմեին նվազ քան 800 բիլիոն դոլար, այսօր այդ թիվը կգազմե 1.5 տրիլիոն դոլար։ Կամ մոտավորապես 1.3 ներողություն, 1.3 տրիլիոն դոլար։ Եվ գիտեք ինչ, գսեի, որ այսօր մարդիկ քիչ ավելի հեշտ ինքնաշարժի բարդկեր կստանան, ինչու՞ չէ նաև այդ բարդկի ժամանակահատվածները ավելի երկար են, քան սովորական 60 կամ 48 ամիսները, եւ մասնակիցներու կարծիքով այդտեղ կա նաև որոշ ինչ-որ մտահոգվելու կամ առնվազն հսկողության դակ պահելու եւ նույնիսկ եթե հարկ եղած բարակային ճշտումի ենթարկելու դվյալներ։ Եվ այդ է, որ մարդիկ արդեն սկսած են ուշացնել ինքնաշարժի իրենց վճարումները, ամսական վճարումները։ Եվ քիչ առաջ կսենք, որ ըստ տրենդին 2010-ին առաջ կամ մինչև 2010-ը մարդիկ իրենց ինքնաշարժի ամսական վճարումը լիս թե կնման վճարումները գսեբեին առաջնահերթություն, որովհետև ինքնաշարժ գործընծնելը դժվար է պատկերացնել, կամ առանց ինքնաշարժի դժվար է պատկերացնել։ Իսկ այսօր եթե մարդիկ մասնակիցները գեհեդեվին բոլոր դվյալներում եւ գտեսնեն կան ուշացումներ եւ այդ ուշացումներու թիվը հետս հետե բարձրացած է, սա կնշանակի, որ
Չեմ կարծեր, որ մարդու մտածելակերպը փոխված է, այսինքն մարդը չեմ կարծեր, որ պիտի ընդունի այն գաղափարը, որ լավ, ոչինչ, եթե ես ինքնաշարժ չունեմ, ինքնաշարժս դանին, ես աշխատանքի քալելով գերտամ, այսինքն Glendale-ն Pasadena ամեն օր գրնամ քալել եւ վերադառնալ, կամ Pasadena-ն Burbank ամեն օր գրնամ քալել եւ վերադառնալ, կամ հանրային միջոցներ կորցածել, ոչ այնքան մատչելի, այսինքն ոչ նյութական իմաստով, ժամանակի իմաստով, հոգնության իմաստով, ջնշվածության իմաստով, նկատած եք, չէ՞, հետ միջորեին, հատկապես հետ միջորեին, նույննալ առավոտյան կարելի է տեսնել, բայց հատկապես հետ միջորեին մարդիկ երբ կորձեն գվերածանն այդ խջոված ժամերուն, նկատած եք, չէ՞, մարդիկ քշածածին որքան ճղային են, լարված են, որովհետև պիտի հասնեն դուն եւ քաուչին վրա պիտի փրվին, ուրեմն չեմ կարծեր, որ այդ հանրային միջոցները ամեն օր դարիով կործածելու համար այնքանալ մատչելի են, կգրկնեմ ոչ նույնպես, այլ մեր ճիղերուն եւ դրամատության առումով, ուրեմն երբ մարդիկ չեն վճարեր, գնշանագե որ բաճար մգա չվճարելու, գնշանագե որ խումարային դժվարության մեջ են, եւ քիչ առաջ անդրադարձանք հատկապես երիտասարդ ծերունցը, որ նոր մտածի աշխատանքային շուկա, վերջին քանի մտարվան ընթացքում մտածի աշխատանքային շուկա, ոչ թե միայն երազը, ամերիկյան երազը, սեփական բնակարանը չի գրնար ապահովել, այլ ընդամենը չի գրնար ապահովել հիմնական գարիկներու այդ շրջանագը, որովհետև չի գրնար դուն կնել ստիված վարձուկը բնակի, բայց վարձնալ շատ բարձր է, ուրեմն եւ չի գրնար փողոցը մնալ վերջի վերջո, նաեւ իհարկե շատ մը կորձեր, շատ մը ճաշտոններ գենթատրեն, որ մարդիկ ամեն օր շատ ճաշտոնական եւ քեղեցիկ հագնին, որը ծախս գենթատրե, չեն գրնար թափթփած շորտով, ներողություն, հողատապով, flip-flop-ով գործի երթալ եւ այլն եւ այլն։ Ուրեմն այս բոլորի մեջ կտեսնվի մեկ երևույթ, որ գա ինչ որ բան, որը գշեշտե կամ գհուշե ամերիկացի սպարողը, ամերիկացի հասարակ քաղաքացին, ամերիկյան հասարակ ընտանիքը նյութական դժվարության մեջ է, ոչ այնքան փարոր կամ փարվոք վիճակի մեջ է, որքան որ կգարձվի կամ դնդեսական կամ դնդեսության ընդհանուր երևույթը մտածել գուտա այդ բոլորին։ Հիմա նայեցեք, հետաքրքրականը այն է, որ կամ միլիսեի տեգուզիև ցավալին այն է, որ մարդիկ, այսինքն մասնակետներ, եւ ինչու՞ չէ այստեղ պետք է ասել ավելի շատ ֆինանսիստներ, ավելի շատ գմդահոգվին ինքնաշարժի չվճարված կամ ուշացած բարդկերով, քան թե ուսանողական բարդկերով, որոնք շատ ավելի մեծ են որպես գումար, եւ քաղնիկը գիտեք ուր է, հավանաբար ցեզ մի շատ էր այս ռոբեինիս գրահեցին, գիտեն, որովհետև գարույցը մեկը, որովհետև ընդհանրապես այդ ինքնաշարժի բարդկերը գդրվին ֆինանսական հաստատություններու կողմէ, բանկերու կողմէ, lending agency-ներու կողմէ, մարդիկ, որոնք իրենք հավելյալ տրամներ ունեն, ճիշտ ծևը կդածեն, օրինական ծևը կդածեն եւ ինչ որ lending-ի ընկերությունը ստեղծածեն եւ ցեզի գուտան այդ գումարը, այդ գումարը ընդհանրապես 15, 20, 25, 30, 50 հազար է հարավելակունը, չի նման իր դուներու կամ մեծ բիզնես լոներու, որոնց մո մարդիկ կրնան սկսիլ, իսկ ուսանողական կամ ուսանողներու բարդկերը, որոնք կրնան այդ քանի մտարվան ընթացքին գուտակվիլ մինչև 2, 300 հազարի, 400 հազարի որոշ բարականերու բզդիկ գումարներ չեն, եւ հսկայական թիվ գա ուսանողության, այսօր գիտեք ամեն ինչը արդեն ուսումով է, նույնիսկ եթե մեկը այսօր մեխանիկ պիտի լա, պետք է ինչ որ դպրոց մահաճախի, թե ուս տեխնիկ դպրոց, լայսենսներ, սերտիֆիկետ առնի, լայսենս առնի եւ գարենա, մեկ խոսքով ուսանողական, գիտեք այդ առաջվա մտածելակերպը չի, անոր փաստաբան պիտի լան, որ ինժիներ պիտի լան, որ հաշվաբահ պիտի լան, որ դնդեսակետ պիտի լան, որ բժիշկ պիտի լա, այսօր միլիոն դարբեր տեսակի եւ հավատացեք միլիոն, երբ կսեմ, մասնակիտություններ կան, որոնց համալսարանները նոր-նոր ջուղեր կփանան եւ վկայականներ կուտան այդ առընչությամբ, բայց կսեի այս բոլորին քաղնիկը կգայանա այն իրողության մեջ, որ ինվեստորները կամ ֆինանսական հաստատությունները ոչ թե չեն մտահոգված երկրի վիճակով, բայց չեն մտահոգված կոնե այդ բարդքի եւ այդ բարդքի փերելիք կամ բարդքի չվճարման բարակային ստացվելիք նյութական աղետալի վիճակի մասին, որովհետև գենտացրեմ, սի շատերը արդեն գրահեցի գիցակ, որովհետև այդ ուսանողական բարդկերուն մեծ տոկոսը, ոչ ամբողջությունը, այո, բայց մեծ տոկոսը, ավելի քան 80% գարավարության են, ֆեդերալ գարավարության են, եւ ոչ թե նյութական այդ ֆինանսական հաստատություններուն, գարավարությունն է, որ բարդկեր գուտա մարդկանց ուսանողներուն, իհարկե այդեն բացի, եւ ահա ասիկ
Այս վերջին գեդը միան նկատի առած, ինքնաբերաբար ուզենք կամ չուզենք, պետք է մտածենք քիչ ավելի լավ, քիչ ավելի թերևս, այսինքն մասնակետներու բարակային է խոսքս, քիչ ավելի ուսումնասիրված ձևով ամեն ինչ ներկայացնել, որպեսզի կարելի եղած չափով հետաձգել, ուշացնել սպասված աղետը, դնդեսական աղետը։ Գգրկնեմ, այստեղ ոչ վախ աստելու, ոչ ալ ահազանգ հնչեցնելու նպատակով եմ, բարձապես զուտ դրամապանական իրավիճակի ներկայացում և վերլուծում։ Շնորհակալություն ձեզի արքերի բարեկամներ, փորձեցի լավակույնս կփոփակեի լսել ձեզ, այնուամենայնիվ բարին ձեզ։